չի թվում, որ այս մեր հարևան պետական չարորակ նորագույնացությունը, այս հայտարարությունները, որ հայկական զինուժը կրակ է բացել, դա ինձ թվում է ինչ-որ նախապատրաստական աշխատանքներ են, տա Աստված, որպեսզի ես սխալվեմ, որ նրանք ընդամենը արևմուտքի կողմից նախապատրաստվող պրոյեկտն են, որով նրանք վախեցնում են այս խունտային և պահում են մշտապես լարված վիճակում, ցույց տալով, ցույց դնելով, որ տեսեք, ձեզ փոխարինող կա։ Իրենց ընդդիմություն համարողներին եթե թվում է, որ իրենց այսպես խորամանկ, հա, իրենց գավառական խորամանկությամբ փորձում են հակառուսական քայլեր անել, բայց գովալով Ռուսաստանը, եթե իրենց թվում է, այդ ոչ մեկ չի հասկանում, նրանք խիստ սխալվում են։ Այդ հաղթանակը պրիվատիզացվեց մի խումբ մարդկանց կողմից, ով բարի բուն իմաստով մզեց թե մեր երկիրը ու թե Արցախը, մզեցին, վերջում այ ապսեն, ինչպես ժողովուրդ լեզվով ասած, հացով սրբեցին և հանձնեցին թշնամուն։ Դուք չպետք է կրքերով ու քրմերով առաջնորդվեք, նայեք մարդու արարքներին, նայեք մարդու ժողովրդի լեզվով ասած ապրած տարիներին, ինչ է նա արել, ոչ թե ինչ է նա ասում, այ ինչ է նա արել առ այսօր ու ինչ է նա ունակ է նա անելու դա, թե ոչ։ Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք մեկ առողջության կոալիցիայի ղեկավար Գրիգոր Գրիգորյանին, շնորհակալություն պարոն Գրիգորյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավիրելու համար։ Պարոն Գրիգորյան, մենք սպասում էինք թեժ քաղաքական աշնանը, բայց առողջապահության ոլորտում կարծես այսպես ասած թեժացումը ավելի շուտ եկավ։ Մեզ առողջապահության նախարարությունը գուժեց, որ Հայաստանում կա արևմտյան նեղոսի տենդ, վարակակիրները գնալով աճեցին եւ ինչ որ թվի վրա կանգառան, հա, 75, եթե չեմ սխալվում, որտեղից նեղոսի տենդը հասավ Հայաստան։ Հարգելի Հրանտ, շնորհակալ եմ այս հարցին առաջնալու համար։ Երկրորդը պետք է ասեմ, որ ձեր հարցը իր մեջ ենթադրում է որոշակի անճշտություն, ինչու, որովհետեւ նեղոսի տենդը չի հասել Հայաստան, ես խոսում եմ հարուց չի մասին, նեղոսի տենդը միշտ ներկա է եղել, գոնե վերջի տասնամյակների ընթացքում ձեր ԽՍՀՄ ժամանակվանից այդ հարուցիչը ներկա է եղել ոչ միայն մեր երկրում, այլ ամբողջ ԽՍՀՄ տարածքում, ուստի այդ այսօր ես տեսել եմ էլի մի քանի ԶԼՄ-ներ և վերնագրերում եկավ, հասավ եւ այլն, ոչ մի տեղ չեկավ, չհասավ, պարզապես արձանագրվել է, կարելի ասել, պաշտոնապես արձանագրվել է։ Երկրորդը պետք է ասեմ, որ նեղոսի տենդի վիրուսը գոնե 90-ական թվականներից, նախորդ դարի 90-ական թվականներից արդեն իսկ թռչունների միջոցով բավականին լայն տարածում էր ստացել աշխարհում և առաջի անգամ հայտնաբերվելով արևելյան Աֆրիկայում, այնուհետև արդեն սկսեց գրանցվել Եվրոպայում, միջին արևելքում, որում թե միջին արևելքում, թե Եվրոպայում առաջացրել է բավականին լայն խմբականակների, թռչունների, վայրի թռչունների խմբականակների անկում, այնուհետև գրանցվել է մարդկանց շրջանում, առաջացնելով տարբեր տեսակի ընթացքներ, հա, ընդհուպ մինչև մահվան ընթացք մարդկանց շրջանում։ Նրա համար, որ ես բավականին վերջի օրերին մի քանի անգամ խոսել եմ այս հիվանդության մասին, պարզապես չկրկնվելու համար, պետք է ասեմ, որ այս հիվանդությունը հիմնականում փոխանցվում է մոծակներով, կուլեքս տեսակի մոծակով, բայց նաև պետք է ասեմ, որ կան դեպքեր նկարագրված են, որ փոխանցվել է նաև անոֆելես տեսակի մոծակով, մալարիա վարակի հիմնական փոխանցումը, ինչպես նաև այեդես տեսակի մոծակներով,
որոնք փոխանցում են դեղին տենդը, դենգե տենդը եւ այլն։ Այդ երեք մոծակներ ներկա են մեր երկրում, արձանագրված են, այսինքն պնդել, որ միմիայն այդ ուլեքս մոծակն է տարածում, ակլներ ոչ այդքան գիտելիքահեն։ Բացի դրանից նաև տազերով է տարածվում, այդ տազերի տեսակները, որով տարածվում է, իքսոդային, մասնավորապես իքսոդային, թե արգասային տազերերի կողմից տարածվող էլ նկարագրված կագրականության մեջ, լայն տարածում ունեն մեր երկրում։ Պարոն Գրիգորյան, վստահ լինենք, որ սա բնական ճանապարհով, այսպես ասած, տարածվող վիրուս է, թե այս պահին այդպես է պետք եւ այս վիրուսները ելի արտադրվում են ինչ-որ լաբորատորիաներում։ Դուք շատ հետաքրքիր հարց տվեցիք։ Հիմա նրա համար, որպեսզի ես ինչպես դասականակաս էր դավադրության տեսություններ եւ այլն չլինի, ես ես պարզապես պետք է ասեմ հետեւյալը, ու մեր հերոսադիտողներին էլ, հա։ Եթե վիրուսը հարուցիչը շրջանառության մեջ է տասնյակ տարիներ, եթե մենք ունենք մեր երկրում եւ դրա տարածողը եւ դրա փոխանցողը, այսինքն կարող ենք ասել, որ մենք երկրում ունենք բնական օջախներ հիվանդության, եւ առ այսօր մարդկանց շրջանում այն չի արձանագրվել, եւ նամանավանդ մարդկան մահվան ելքեր, հա։ Լսեք, ես չեմ ասում չի եղել, ես ասում եմ չի արձանագրվել, եւ հանկարծակի արձանագրվում է, դա կարող է վկայել երեք բանի մասին։ Առաջինը, որ այն ժամանակվանից առ այսօր եղել է այնպիսի քաղաքականություն, որ օրինակի համար, հա, մենինգիտի դեպքերը, իսկ մենինգիտը ինքը նշան է, ինքը հետևանք է, այսինքն ինչ մեր ժողովրդի մոտ մի քիչ սխալ, իրանք սխալ են մեկնաբանում մենինգիտ կամ մենինգոէնցեֆալիտ այդ եզրը, հա, այսինքն մենինգիտ եւ մենինգոէնցեֆալիտը դա հետևանք է պատոմորֆոլոգիական փոփոխությունների, երբ որ հարուցիչը ախտահարում է արդեն գլխուղեղի թաղանթը, բայց այն առանձին հիվանդություն չէ, կարող է լինել բակտերիալ մենինգիտ, վիրուսային մենինգիտ, նույնիսկ վերջերս ասել եմ դրա մասին, սնկերով հարուցված մենինգիտ, պրոտոզո, այսինքն արյան բջիջների մակաբույսներով հարուցված մենինգիտ, մի շարք տարբեր տեսակի մենինգիտներ կարող են լինել, բայց դրանք հետևանք են։ Եվ մեր երկրում, երբ որ ախտորոշվել է մենինգիտ, դա առաջի տարբերակը, ես իմ կարծիքով մի տարբերակը նա է, որ մենինգիտի պատճառը մինչև վերջ չի ախտորոշվել, այսինքն ախտորոշել են հետևանքը, բայց չեն ախտորոշել, թե այ ինչով է հարուցվել այս մենինգիտը։ Երկրորդ տարբերակը դա նա է, որ այս վերջերս արձանագրված դեպքերի երկրորդ տարբերակը դա նա է, որ դեպքեր եղել են, պարզապես այդ դեպքերը կոչվել են, դա երկրորդ տարբերակն է։ Եվ երրորդ տարբերակը, եթե հավատանք պաշտոնական տվյալներին եւ ասենք, որ ահա նոր են դեպքերը սկսել արձանագրվել, դա այն է, որ հարուցչի ախտածին տեսակ է սկսել շրջանառվել, որովհետև ես ձեզ ասեմ, որ նո հերոստադիտողներին է հետաքրքիր կլինի իմանալ, որ արևմտյան մեղոսի տենդ հիվանդությունը ընթանում է երեք ձև, երեք տեսակի ընթացք ունի։ Հիմնականում դա մար շատ դեպքերում, բավականին բարձր տոկոս դեպքերում, 50%-ից բարձր դեպքերում այն ընթանում է գրիպոզային տեսքով, գրիպի տեսքով, այսինքն տակությունը բարձանում, գրիպի նշաններ են նկատվում եւ այլն։ Որոշ դեպքերում կարող է նաեւ մաշկային ցանի, քութեշի նման մաշկային ցանը, որը մարմնի վրա լինում է, այլ շատ նման է քութեշի մաշկային ցանի տեղակայմանը, այնուհետև տարածվում է ձեռքերի, ոտքերի վրա։
Եվ նեյրոինվազիվ ամենավտանգավոր տեսակը, որը ախտարում է արդեն գլխուղը։ Ես ենթադրում եմ, որ միգուցե տարիների ընթացքում մեր բնակչության շրջանում եղել են այդ նման մաշկային, գրիպոզային տեսակները, բայց նեյրոինվազիվ տեսակը այդքան հաճախ չի եղել։ Օրինակ Ասիայում եւ Աֆրիկայում նեյրոինվազիվ վիճակը, նեյրոինվազիվ արմատյան նեղոսի տենդի դեպքերը բավականին շատ են, մեր մոտ չի եղել։ Եվ գրականության մեջ ասվում է մասնավորապես ԱՄՆ ցուցումներում եւ այլն, հիմա մեր մասնագետները գերադասում են ԱՄՆ-ի ցուցումները լսել, այլ ոչ թե ընդհանուր գրականությանը նայել։ ԱՄՆ-ի ցուցումների համաձայն, նկարագրության համաձայն 1% դեպքերում է նեյրոինվազիվ, այսինքն ուղեղի թաղանթը ախտահարում։ Եվ ըստ գրականությանը, ըստ երևույթին, տվել են այդ 1%-ը 1 հոգու լետալ, այսինքն մահացածության դեպք, թեև ես կասկածում եմ, որ թե դեպքերի վարակվածների քանակն է բարձր ու թե լետալ դեպքերի, բայց այնուամենայնիվ պետք է ասեմ, որ ես այսօր այն ամեն ինչ ինչ-որ ասում եմ, հիմնվում եմ պաշտոնական տվյալների վրա, անկախ նրանից, թե ես ինչ եմ մտածում։ Դրան էի ուզում անդրադառնալ, պարոն Գրիգորյան, պաշտոնական տեղեկատվությունը արձանագրումն է, հա, այսքան վարակված, այսքան մահացած, ու վերջում ասում են ոչ պատվաստանյութ կա, ոչ բուժում։ Ինչ պիտի անի առողջապահության նախարարությունը եւ առհասարակ այս հարցերում մեր չգիտեմ, նույն ամերիկյան լաբորատորիաների, չգիտեմ, այդտեղ մասնագետները, բժշկական հանրությունը ասելիք, անելիք չունի, թե պետք է այսպես արձանագրենք ու ասենք, թե բուժում չկա, հետո ինչ կլինի, կլինի։ Գիտեք, երեք դիտում էի հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման կենտրոնի փոխտնօրենի հարցազրույցը Սերգեյ Չախմախչյան, որը ավարտել է կենդանաբուժական ֆակուլտետը, մեր ֆակուլտետի շրջանավարտներից է, եթե չեմ սխալվում, ինձնից 1 տարի անց։ Եվ նա նկարագրում էր այս հիվանդությունը եւ շատ հետաքրքիր մի, չանրադառնամ իր բոլոր ձևակերպումներին, պարզապես այն, ինչ ինձ իրոք մտածելու տեղիք է տալի, դա այն է, որ առաջի հերթին նա չբացառեց դեպքերի թվի ավելացումը վարակված մարդկանց, ասեց, որ այս շաբաթվա վերջում կհրապարակեն նոր վիճակագրություն, ինչը ենթադրում է, որ դեպքերի թվի աճը, ինչպես եւ ես կանխատեսում եի, աստված տա, որ որպեսզի նոր մահվան դեպքեր չլինեն, բայց ես նաեւ պետք է ասեմ, որ պետք չէ նամանավանդ կովիդի, այդ կովիդ ֆսիխոզից հետո պետք չէ սպասել, որ այդ կենտրոնի մասնագետները կամ առհասարակ պետական ոլորտում աշխատող մասնագետները լիովին արժեքավոր կամ արժանահավատ կամ ճիշտ տեղեկատվություն լիովին կհաղորդեն, հա, բայց այն դրա դեմն առնելու հնարավորություն չկա, այսինքն հիմա էլ ասելու ենք արևմտյան նեղոսի տենդում շունն է, արախ շփեք կանցնի։ Չէ, չէ, տեսեք, սա մի քիչ այլ պատմություն է, արևմտյան նեղոսի վիրուսը փոխանցվում է մարդուն արյունով սնվող միջատների միջոցով, այդ թվում մոծակների, տզերի եւ ոչ թե օթակաթիլային, ինչ ես մի քանի անգամ ասել եմ, ինչը ենթադրում եմ, որ համաճարակի տեսքով այն չի ընդառնա, կարող է ավելի վատ ասում են սերունդը, սերունդը փոխանցում, կարող են լինել տեղական բավականին մեծ բռնկումներ, ներառել տասնյակ, ինչու ոչ հարյուրավոր մարդկանց, բայց կարող են լինել ֆատալ դեպքեր նաև, բայց այնինչը կարող է տեղի ունենալ, օրինակ նույն թռչնի գրիպի դեպքում, ես դա բացառում եմ, որովհետև պարզապես հիվանդության համաճարակաբանությունն է այլ։ Ես նաև չեմ սպասում, որ նույնիսկ եթե տեսեք, ես սա ընդամենը իմ ենթադրությունն է, նույնիսկ եթե ինչ-որ մի խումբ մարդիկ որոշել են, ինչպես նրանք դա արեցին, օրինակ 17 թվականին տուլարեմիայի հետ, փորձարկել մեր բնակչության վրա արևմտյան տենդի
այդ 4 խումբ կա, վիրուսը 4-ը այդ նույն հարուցիչը տարանջատվել է ֆիլոգենետիկ հետազոտություններով 4 տարբեր խմբերի, տարբեր ախտածնության, տարբեր արտահայտվածության եւ այլն։ Եթե նույնիսկ ինչ որ մեկը որոշել է փորձարկել ինչ որ մի բան մեր բնակչության վրա, ինչը ըստ իս մի քանի անգամ արդեն տեղի է ունեցել, այդ մասնագետները դրա մասին չեն խոսի, այդ տեսակը չէ։ Նույնիսկ եթե նրանք իմանան, որ իրենց բնակչության վրա փորձարկում է կատարվում, նրանք չեն խոսի դրա մասին այն պարզ պատճառով, որովհետև նրանք վախենում են կորցնել աշխատանքը։ Այս դեպքում իրենց անձնական շահը գերակշռում է մնացածից։ Այն, հիշում եք, մեծ եղելնի ժամանակ Երզնկայում թուրք, այսպես կոչված բժիշկները պատվաստանյութ էին փորձում արտադրել եւ փորձարկումները անում էին հայ զինվորների եւ մանուկների վրա եւ նրանց օգնում էին հայկական անուն ազգանուններով բժիշկները ծափահարում էին արդյունքները ստանալուց եւ այլն։ Այսօր մենք ցավոք սրտի մեր առողջապահության համակարգի հիմնասյունները տապալվել են բարեզբունի մաստով, նամանավանդ իմունոկանխարգելման ոլորտում, ինֆեկցիոն հիվանդությունների վերահսկողության ոլորտում, որը լիովին ղեկավարվում է այլ երկրի կողմից եւ առանց այդ երկրի ցուցումի այդ ոլորտի մասնագետները նույնիսկ չեն կարող նստել կամ կանգնել, եւ դա շատ ցավալի է իմ համար։ Նույն ես խոսում եմ ճնշող մեծամասնության մասին, իհարկե կարող են լինել այդ ոլորտում նաեւ առանձին եզակի մեկ կամ երկու հոգի, ով արժանապատիվ իրեն պահի եւ ազգի ապագան, ազգի առողջությունը գերադասի սեփական շահից, բայց ինչպես ցույց տվեց այդ կովիդա ֆսիխոզը, նմաններին ես դեռևս չեմ հանդիպել, հա։ Պարոն Գրիգորյան, ես ինչ եմ անդադ շեշտադրում անում արհեստական տարածման վրա, որովհետև երբ քաղաքական ինչ-որ իրավիճակ է զարգանում, դրան զուգահեռ միշտ օգնության են գալիս այս վիրուսները։ Ընդ որում ոչ միայն Հայաստանում, հա, հիմա գիտենք Ռուսաստան-Ուկրաինա պատերազմ, Միացյալ Նահանգներում ընտրություններ, Հայաստանում, այսպես ասած, անսավորվում է թեժ աշուն ու մի կողմից ասում են կապիկի ծաղիկն է տարածվում, մյուս կողմից նեղոսի տենդը կորոնավիրուսից են վիճակագրություն բերում, որ նորից էլի տենդենց ունի, այսպես ասած, աճելու ու տարածվելու։ Այս ամեն անգամ այս համընկնումները պատահականություն են։ Տեսեք, հարգելի հրանտ, դեռևս 2020 թվականին, երբ որ ես ռուսական մի պարբերականի հարցազրույց էի տալու, ես ասացի, որ երրորդ համաշխարհային պատերազմը սկսված է եւ այդ պատերազմի հիմնական զենքը կենսաբանական է։ Ասելով դա, ես նկատի չունեի, որ կենսաբանական, այսինքն մարդիկ դաշտում իր միմյանց հանդեպ տարբեր երկրներ սկսելու են կիրառել կենսաբանական զենք։ Կենսաբանական զենքի հենց ազդեցության շարավիղը եւ դրա ախտորոշման, հա, դրա հայտնաբերման դժվարությունը նրա մեջ է, որ նրա համար որպեսզի ապացուցես, որ քո դեմ կենսաբանական զենք են կիրառել, դու պետք է շատ լայնածավալ հետազոտություններ անցկացնես, այդ հետազոտությունները անցկացնելու համար դու պետք է այդ հնարավորությունները քո երկիրը ունենա, որպեսզի դու անցկացնես եւ ապացուցես այսօր այդ տիպի հետ, այդ տեսակի հետազոտություններ անցկացնելու հնարավորություններ իրական ունեն մի 2, 3, 4 երկիր ոչ ավել, որպեսզի ապացուցեն, որ ահա կիրառվել է կենսաբանական զենք։ Դա Ռուսաստանի դաշնությունն է, դա Չինաստանն է, դա Ամերիկայի Միացյալ Նահանգներն են, դա Մեծ Բրիտանիան է, ընդ որում Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ռուսաստանը եւ Մեծ Բրիտանիան համարվում են կենսաբանական զենքի մասին կոնվենցիայի դեպոնիզացման հիմնական 3 երկիրով դեպոնացրել է այդ կոնվենցիան նրանք։ Բայց մեր երկրում նման հնարավորություններ չկան, նույնիսկ եթե մենք գիտնականները ունենայինք, այդ հնարավորությունները տեխնիկական թույլ չեն տալի։ Ինչ վերաբերվում է, ես պարզապես նեղոսի մասը ավարտեմ, հա, անցնենք մնացածին։ Ես կցանկանայի, որ ընդամենը օգտագործելով ձեր ընձեռացրելու հնարավորությունը, մեր բնակչությանը կոչանայի առաջի հերթին չմատնվել որևիցե մի խոճապի, հա, այդ վախենալի պատմությունները չհավատալ, սա մոծակներով տարածվող հիվանդություն է, պարզապես պետք է հետևել
որպեսզի չդառնալ մոծակների զոհ, չվերաբերվել դրան, ինչպես մենք նախկինում ենք վերաբերվել, որովհետև այսօր արդեն մենք տեսնում ենք, առ երևույթ արձանագրվում է վարակ, հա, այսինքն եթե տենում ենք մոծակներ, պետք է մոծակներին ոչնչացնել, վայրի բնության գրկում գտնվելով ուշադիր լինել երեխաներին, տարեցներին, որպեսզի տզերի զոհ չդառնան, մոծակների զոհ չդառնան, այդ չքնեն բաց երկնքի տակ եւ այլն եւ այլն, հիմա շատ են արշավներ գնում եւ այլն եւ այլն, հնարավոր է նման բան, մնացածը բուժում գոյություն չունի, որովհետեւ պատվաստանյութ այդ հիվանդության դեմ գոյություն չունի, որտեղ դեռևս չեն գտե հարգելի հրանտ, այսինքն այնպես չէ, որ չեն մանգալի կամ չեն գտնում, դա արբովիրուսները, դա մի քիչ ավելի դժվար է դրանց դեմ պատվաստանյութ գտնելը, բայց ես նաեւ պետք է ասեմ, որ այդ նույն մոծակները, որոնք տարածում են արևմտյան մեղոսի տենդը, մի շարք այլ տենդերել են տարածում, օրինակ ճապոնական էնցեֆալիտը, երևի լսել եք վերջերս, արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգում հատուկ դրություն է հայտարարվել մահ կա այդ կրկին մոծակներով փոխանցվող տենդից, հա, ես պարզապես կոչկանեի մի քիչ ավելի հանգիստ մեր բնակչությունը դրան վերաբերվել, որովհետև ես ասել եմ եւ նորից կրկնում եմ, երկու տարի առաջ եմ դա կանխատեսել, հաջորդ պանդեմիան, որը օգտագործվել է համաշխարհային կենսաբանական դիվերսիայի համար, ես գտել եմ եւ առ այսօր մնում եմ այդ կարծիքին, որ դա լինելու է թռչնի գրիպը, դա չի լինելու ոչ արևմտյան մեղոսի տենդ կամ որևիցե մի արբովիրուս, որովհետեւ դա այդ հնարավորությունները չունեն այդ հարուցիչները, կապիկի այդ ծաղիկի մասին պետք է ասեմ, կրկին այդ հիվանդության վտանգի մասին լուրերը ավելի շատ չափազանցված են եւ ավելի շատ միտված են ուշադրություն շեղել նախապատրաստվող համաշխարհային կենսաբանական դիվերսիայից թռչնի գրիպի օգնությամբ, քան իրականում այդ վտանգը կա, հա, որտեղ այդ կապիկի ծաղիկ այդ հիվանդությունը շատ վաղուց է հայտնի, նոր չէ, եւ ես որ ճիշտն ասեմ, ես որպես մասնագետ ինքս չեմ կարող հասկանալ, թե ինչու են այսպիսի արեստական աղմուկ բարձրացնում, այդ թվում նաեւ ինչու է բարձրացնում առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, ինձ արդեն պարզ է, բայց ինչու են մեր մասնագետները այ մի տեսակ տրենդ կա, որ պետական ոլորտում աշխատող բոլոր մասնագետները կրկնում են այն, ինչ որ ասում է ԱՀԿ-ն, բայց ես նման ուշադրություն եւ նման աղմուկ չէի բարձացնի, հա, եւ դա հիվանդություն է, որը կարող է ներթափանցել, բայց դա չի ունենա այն էֆեկտը, ինչը կարող է ունենալ թռչնի գրիպը մարդու կյանքի եւ առողջության համար, հա, հաշվի առնելով, որ այս վերջի թռչնի գրիպի վիրուսի այս վերջի տարբերակը, որի վրա գոնե 2005-6 թվականից մեր ամերիկացի գործընկերները շատ քրտնաջանորեն աշխատում են, որպեսզի այն դառնա շատ ավելի մահաբեր, այ վտանգը պետք է սпасել թռչնի գրիպից, եւ նաեւ պետք է ասեմ, որ գիտեք, օգտվելով այս հրաշ ձեր կողմից ընձեռած առիթից, նաև պետք է դիմեմ մեր գիտնականներին, ես մի անգամ արդեն դիմել եմ վերջերս Նոյան Տապանի տաղավարից, բայց այսօր առավոտյան մեր կոլեգա մակաբուծաբաններից մեկը տեղադրել էր նկար, ես մինչ այդ տեղադրել էի մոծակի նկար, որը ըստ իմս կատարած ուսումնասիրությամբ եւ վիզուալ շատ էր հիշեցնում այդ կուլեքս մոծակին, կոլեգաներից մեկը տեղադրել է կուլեքս, ինքը հենց մակաբուծաբան է եւ աշխատում է մոծակների եւ այլն այդ տարածողների հետ, հենց պարզապես խորհուրդ կտայի ավելի լուրջ վերաբերվել եւ հա գրել էր սովորեք դյորս չեմ տանելու, սենց ինչ որ մի բան, պարզապես իրեն, իդեմս իրեն եւ իրան նմաններին, պարզապես ասեմ էլի, տղաներ, աղջիկներ, չգիտեմ ոնց ասեմ, եթե մի բան գիտեք, մի սպասեք, ես ուրախ եմ իհարկե, որ մեր մակաբուծաբանները ի վերջո սկսեցին կյանքի նշաններ ցույց տալ այդ իմ
տեղադրած մոցակի, իմ կողմից նկարած մոցակի պատկերից հետո սկսեցին արդեն շարժվել, ինչ-որ խոսել բան, բայց կրկին պետք է ասեմ, եթե մի բան գիտեք, տեղադրեք, բացատրեք ձեր ժողովրդին, ես հասկանում եմ, որ աշխատում եք տարբեր պրոյեկտներում, դուք այդ պրոյեկտներում կամ մարդ, որը ղեկավարում է ձեզ, ընդ որում դուք աշխատում եք օտար երկրյա պրոյեկտներում, օտար երկրյա կողմից ֆինանսավորվող, օտար երկրի համար անում եք, մի քիչ է ձեր երկրի համար արեք, եթե ինչ-որ ինֆորմացիա ունեք, տեսնում եք ձեր ժողովուրդը վախեցած է, տեսնում եք ձեր ժողովուրդը նյարդայնացած է, տեսնում եք ձեր ժողովուրդը վերջին պատերազմից հետո արունակամ քրքրված, նյարդայնացած, գրգռված, եթե կարում եք ինչ-որ մի բանով սփոփել, արեք դա, մի սպասեք, որ մենք խոսենք, դուք է փորձեք ինքնահաստատվել, թե սովորեք, հա, սովորենք, սովորելը ամոթ չէ, բայց մի սպասեք, եթե դա ձեր մասնագիտությունն է, ես երբեք չեմ սպասում, երբ որ մի բանը վերաբերում է իմ մասնագիտությանը, եթե ես կարող եմ մի բանով օգնել իմ ժողովրդին, ես դա անում եմ, ուստի պետք չէ սպասել, դուք տպագրում եք ձեր գյուտերը օտար լեզվով, հայերեն չեք տպագրում, լավ եք անում տպագրում եք, համաշխարհային գիտության համար լավ գործ եք անում, բայց ձեր երկիրը այսօր ծանր վիճակում է, եթե մի բան գիտեք, եթե ինչ-որ գյուտեր ունեք, նոր բան կարող եք ասել ձեր ժողովրդին կամ հանգստացնել, ամոթ չէ, ոչինչ, որ ձեզ դրա համար չեմ վճարում։ Իրենց գյուտերով որ պատկան մարմին գնան, որ իրենց լուրջ ընդունեն կամ վճարեն։ Չէ, գիտեք, վճար, ոչ կապ չունի վճարում են թե չէ, ես պարզապես ասում եմ, մեր ստեղ պետք է ցավոք նշեմ, որ թե մեր մտավորական կոչվող խավը, թե մեր գիտնականները, իրենք միշտ այ իրենք ասում են, որ մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, իրենց համար այսպեսի նիշա ասեմ, հա, գտել են, որ մենք չենք զբաղվում, մի զբաղվեք, ձեր գլուխն ուտի, չեք զբաղվում, մի զբաղվեք, բայց երբ որ մի բան վերաբերվում է արդեն ձեր մասնագիտականին, դա քաղաքականություն չէ, եթե տեղեկացված եք ինչ-որ մի բանից, խիզախություն ունեցեք, դա խիզախության հարց է, հա, անպայման չէ, որ ձեզ վճարեն դրա համար, եթե կարող եք մի բանով օգուտ տալ, կարող եք խոսել, իսկ ես համոզված եմ, որ մեր ոլորտային մասնագետները, եթե ցանկություն ունենան խոսելու, իրենց ԶԼՄ-ներ, թե կառավարական, այսպես կոչված կառավարությունը, թե այսպես կոչված ընդդիմությունը, նամանավան նման հարցերով, հա, տեսնելով, որ ժողովրդի մոտ դա հետաքրքրություն է առաջացնում, նրանց կտրամադրեն հնարավորություն դիմել ժողովրդին, բայց սպասել և հետո ինչ-որ ոչ տարիքին և գիտական կոչումին, ոչ վայել ինչ-որ ֆեյսբուքյան գրառումներ կատարել, ես դա գտնում եմ առնվազն անլուրջ, հաշվի առնելով, որ մեր ժողովուրդը բավականին հիմա նյարդայնացած է, իսկ ինչ վերաբերվում է բուն հիվանդության, պետք է կրկին ընդգծեմ, որ մի վախեցեք այս հիվանդությունից կոնկրետ, պետք չէ վախանել, պարզապես պետք է աչալուրջ լինել, մեր երկրում կա շատ ավելի վտանգավոր հիվանդություններ, որից պետք է վախենալ, ուստի այս աղմուկը, որ բարձացնում են, հա, արհեստականորեն, ես գտնում եմ անտեղի։ Պարոն Գրիգորյան, ինչպես աչալուրջ լինել, երբ Հրազդանի կիրճում ընդամենը օրեր առաջ տեղի ունենում կեղտաջրերի ջրհեղեղ, ու մի քանի շաբաթ հետո ասում են Հրազդանի կիրճը հանգստի գոտի պետք է դառնա։ Ախր դուք այնպես հարցեր եք ինձ տալ, հարգելի հայրանդ, ես Հրազդանի համաշխարհային առողջապահության կազմակերպությունը չէր, մեղավորը։ Չէ, Հրազդանի կիրճը առհասարակ խոսել, որ Հրազդանի կիրճը դարձնենք հանգստյան գոտ, դա եղել է ժամանակին, դա հանգստյան գոտ էր, եւ ես փոքր երեխա էի, դա իրոք հանգստյան գոտ էր, ընտանիքներով էին այնտեղ հանգստանում, տղամարդիկ ձուկ էին, ձկնորսությամբ էին զբաղվում, մենք լողում էինք, շատ հաճելի էր, նույնիսկ մի քիչ, երբ որ արդեն տարիքներս արդեն մեծացանք, մոտ դեռահաս տարիքում, նույնիսկ սպորտով էինք այնտեղ շատ լավ, մինչև հիմա մնացել է, երիտասարդները, մեր լավ սպորտսմենները գնում զբաղվում են, բայց հիմա Հրազդանի կիրճը ինքն իրանով դարձել է
հարակի կիրճ, որովհետև այնտեղ ոչ միայն կենցաղային թափոնների քանակն է բավականին շատ, ջրի մի կողմից ջրի առկայությունը, խոնավության, արևի, կենցաղային թափոնների հակասանի սննդի, հանրային սննդի օբյեկտները, ախտահանության բացակայությունը, դրան գումարած նաև կեղտաջրերի ոչ պատշաճ հեռացումը, հիմա էլ արդեն տեսնում եք, որ պայթել էր այդ խողովակը. Դուք հասկանում եք, դա շատ նման է, երբ որ մեր Արցախի ոչ բարով նախավերջի նախագահ, երբ որ իր քարոզարշավի ժամանակ մեր արցախցի եղբայրներին և քույրերին հեքիաթներ էր պատմում, որ կիվի դաշտեր կցանենք, չգիտեմ, Մարտունիում ծով կստեղծենք, ու նման բան էր այնինչ, երբ որ օրինակ գեներալ Վիտալի Բալասանյանը օրինակի համար խոսում էր անվտանգությունից, Արայիկ Հարությունյանը խոսում էր կիվիի դաշտերից, Մարտունում ծովից, մենք տեսանք ինչով դա վերջացավ։ Հիմա խոսել, որ հանգստի գոտիկը դառնա, ես դա մի քիչ լուրջ չեմ համարում, նամանավանդ իշխանությունը բռնազավթած այս խունտայի ներկայացուցիչների կողմից, այդ խունտայի ներկայացուցիչներից մեկը, այդ որ այսօր հայտարարում է քաղաքապետի աթոռը, բասկաթոռը, ինքը ասում էր, որ այս տարի հիմա արդեն Աջափնյակ մետրոյի կայանը պետք է գործի, ես որևիցե մի նշան չեմ տեսել, որ Աջափնյակը կարող է մետրոյի կայան ունենալ, հա, նույն ձևի այդ Նովի Վասյուկի սերիայից է, էլի, որ հանգստի գոտի կլինի, չգիտեմ, այնտեղ հանգստի գոտի ստեղծել գոնե հիմա այս պայմաններում վտանգավոր է, առաջի հերթին, բան չասեմ, դնենք մի կողմ բոլոր տեսակի այդ անտրոպո, այսինքն մարդու ազդեցությունը, հա, միմիայն օձերի, կարիճների եւ մոծակների քանակ արդեն բավարար է նրա համար, որպեսզի այդ տարածքը մի քիչ մտածել խոսելուց առաջ, հա, կարող է լինել հանգստի գոտի, թե ոչ։ Պարոն Գրիգոր, դուք անդրադարձաք անվտանգությանը, հիմա այ դրա մասին շատ քիչ է խոսում, որովհետեւ բոլորը շատ ակտիվ պատրաստվում են քաղաքական, այսպես ասած, թեժացման տենդին, ու արդեն ինչ որ նոր տենդ, նախ ասել նոր տենդ է տեղական ընդվորում, ինչ կասեք այս մասին, հա, որովհետև հիմա մի կողմից ինչ որ արտահերթ ընտրությունների պատրաստություններ են տեսնում, մյուս կողմից արդեն իշխանապողության ինչ որ ալիք է գնում, ինչ է լինելու աշունը, դե տեսեք, 1 տարի առաջ այս ժամանակ մեր այսպես կոչված ընդդիմությունը պատրաստվում էր Երևանի ավականո ընտրություններին, այդ այսպես կոչված ընդդիմության մյուս մասը հայակվեյով էր զբաղվում, սերտիֆիկատներ էր բաժանում, որ Արցախը երբեք չպետք է լինի այլ երկրի կազմում, հա, ու տարբեր այդ տիպ արևմտյան տարբեր պրոյեկտներ էին իրականացվում, ես դրանք բոլորը պրոյեկտներ եմ համարում, էլի, սկսված այդ հայակվե կոչեցյալից և վերջացրած այն, որ գորում գոչում էին, որ Արցախը չի լինի և այլն և այլն, հիմա նույն վիճակը, նույն գրեթե նույն իրավիճակն է, բայց այն տարբերությամբ, որ ցավոք արդեն Արցախի ամբողջ տարածքը թշնամին օկուպացրել է։ Ինչ վերաբերում է անվտանգությանը, ես ձեզ ասեմ, ինչ-այլոց այսօր այն օրն է, երբ 97 թվականին մենք պայմանագիր կապեցինք, ընկեցինք Ռուսաստանի Դաշնության հետ համագործակցության և երկկողմանի փող օգնության մասին, հա, 29-ն է, չէ, այսօր օգոստոսի, 97 թվականի օգոստոսի 29-ին կնքվեց այդ պայմանագիրը Ռուսաստանի Դաշնության հետ, և առ այսօր պետք է ասեմ, որ ցավոք այսօր մեր երկրում թե ընդդիմությունը, թե այսպես կոչված իշխանությունը, թե ընդդիմությունը այսպես կոչված կրկին հակառուսական ուղղվածության գործողություններ են կատարում, որոշները կատարում են, դա բաց է, բաց ընդդիմությունը դա կատարում է լատենտ, բայց եթե ենթատողերը, տողատակերը կարդակ կզգաք, եթե դուք իրավիճակին տիրապետում եք, հասկանում եք, թե նրանք ինչ են փորձում ասել,
այդ ամենում նրանց այսպես կոչված վերլուծաբաններ, փորձագետներ եւ այլն նրան գովում են Ռուսաստանը, բայց տողատակերում, եթե դուք կարդաք, նրանք նաեւ փորձում են մեր ժողովրդի ենթագիտակցությունը մի տեսակ ֆորմատավոր են փոփոխեն, հա, կամ ասենք այսպես կոչված ընդդիմության տարբեր ներկայացուցիչներ, ով այսօր ընդդիմադիր տարբեր ալիքներ փորձում են ցույց տալ, հա, ու տարական օրինակ ձեզ բերեմ մի ընդդիմության կարծիչ, լավ, խոսացող ասեմ, այսպես ասեմ, որտեղ ես իրան գործից չեմ համարում, Ռուսաստանի Դաշնության ոխերին թշնամի, Ռուսաստանի դեմ տրամադրված, Ռուսաստանին համար մեկ թշնամի համարող երկրի զինանշանը մեջքի հետևում գովում է Ռուսաստանը։ Հասկանում եք, դա, եթե դուք քո թիկունքում կախված է այդ երկրի զինանշանը, եւ դա էլ է խոսում շատ բանի մասին, հասկանում եք։ Դա, գիտեք ինչին է նման, որ ինչ որ մեկը նստի եւ Ադրբեջանի զինանշանի թիկունքում սկսի գովալ Հայաստանը։ Այսինքն պատին կպցրած լինի Ադրբեջանի դրոշն ու զինանշանը, բայց ինքը սկսի խոսել լավը Հայաստանի մասին, մեր երկրի մասին, Արցախի մասին, դուք դա ինչպես կընդունեք։ Դե մենք տարբեր իրավիճակներում շատ ենք տեսել քաղաքական գործիչներ այդպիսի սկզբունքային։ Դե ես դրա համար չեմ ասում, ես նրանց գործիչ, նրանք կարող են լինել կարծիչ, խոսիչ, լացիչ, չգիտեմ, տարբեր իջերով կարող ենք մենք նրանց կոչել, բայց գործիչ որպես պետական այր, պետական գործիչ, ես նրանց չեմ համարում։ Եվ մենք այսօր կայնացենք շատ, չբարթացնեմ, շատ ծանր կացության արջև, որովհետև ես ինձ չի թվում, որ այս մեր հարևան պետական չարորակ նորագոյացությունը, այս հայտարարությունները, որ հայկական զինուժը կրակ է բացել, հայկական զինուժը կրակ է բացել, դա ինձ թվում է ինչ-որ նախապատրաստական աշխատանքներ են, տաստված, որպեսզի ես սխալվեմ, բայց նախանձելի վիճակում չեն գտնվում եւ դա այն պայմաններում, երբ որ երկիրը երկրի իշխանության ղեկը ուզուրպացրած խունտան բացարձակապես որևիցե մի տեսանելի քայլեր չի անում մեր երկրի անվտանգությունը ամրապնդելու համար, ընդհակառակը փորձում են ինչ-որ փոփոխության ենթարկել մեր զինված ուժերը, վերջերս, ну, ընդ որում ուղված, լիովին ուղված մեր ռազմավարական եւ կարելի ասել այսօր միակ դաշնակցի դեմ ուղված քայլեր են կատարում, հա։ Ну, սիտուատիվ դաշնակից նաեւ Իրանն է, մեր հարևան Իրանն է, բայց իմ կարծիքով այս խունտան լիովին գործում է կոլեկտիվ արևմուտքի, ԱՄՆ-ի կողմից եւ Բրիտանիայի կողմից ղեկավարվող կոլեկտիվ արևմուտքի ցուցումներով եւ մոտեցումներով, եւ դա կարող է անկանխատեսելի հետևանքներ ունենալ։ Նամանավանդ 2020 թվականի սեպտեմբերից հետո ամեն տարվա սեպտեմբերին մեր ժողովուրդը սրտաթրոփ ինչ որ վատ լուրերի է սպասում, և այս տարվա սեպտեմբերն է, ինձ չի թվում, որ դա բացառություն կլինի, նամանավանդ հաշվի առնելով, որ ինչպես դուք ասացիք, իրենց ընդդիմություն համարողները ինչ-որ պատրաստվում են ինչ-որ կասիկ ընտրությունների, թե թեժաշուն, թեժ բոլորը միասին, ընդհանուր պաթետով, մի մասը արտահերտի, թեժությունը, թեժ խոսքը, գիտեք, մի ժամանակ մի հատ այդպիսի բաներ, չէ, խոսք էին օգտագործում, ջրբաժան, այդ ջրբաժանն էր մի վաղ տրենդային դառը, բոլորը դա էին օգտագործում, հետո այդ թեժը միշտ էր իրենց բառամթերքում առկա, հիմա նոր բառամթերքի հայտեկ է, գետնի վրա, այդ անգլերենից թարգմանված, չեն ասում իրականության մեջ, ոչ, պետք է ասեն գետնի վրա, կարծես թե մնացածը օդով են մանգալի կամ գետնի վրա չեն։ Ես իրոք ձեզ ճիշտը որ ասեմ, չեմ սպասում այս ընդդիմությունից, իրենց ընդդիմություն համարողներից, եւ որևիցե մի դրական քայլ, նամանավանդ որ ես համոզված եմ, եւ դա իմ համոզմունքն է, եւ ոչ հիմնավորված համոզմունքն է, որ նրանք ընդամենը
արևմուտքի կողմից նախապատրաստվող պրոյեկտն են, որով նրանք վախեցնում են այս խունտային և պահում են մշտապես լարված վիճակում, ցույց տալով, ցույց դնելով, որ տեսեք, ձեզ փոխարինող կա, արեկան ինչ որ ասում ենք, այլապես կգան նրանք։ Այսինքն այստեղ մենք ռուսը միատ լավ ասացվածք ունի, ասում են «Խրեն Ռեցկինի սլաշը», էլի։ Նույն վիճակն է, բայց այդ վիճակի և իրենց ընդդիմություն համարողներին եթե թվում է, որ իրենց այսպես խորամանկ, հա, իրենց գավառական խորամանկության փորձում են հակառուսական քայլեր անել, բայց գովալով Ռուսաստանը, եթե իրենց թվում է այդ ոչ մեկ չի հասկանում, նրանք խիստ սխալվում են, որովհետև ես նաև պետք է ասեմ, որ ըստ ամենայնի մեր ռուս գործընկերները նաև ունեն մասնագետներ, լեզվաբան մասնագետներ, ով թարգմանում է իրենց բոլորի ելույթները նրանց համար, և նրանք անում են իրենց հետևությունները, իսկ ռուսները, ի հեճուկս շատ պնդումների, նրանք հիմար ազգ չեն, նրանք հիմար ազգ չեն, և ինձ չի թվում, որ անկախ նրանից, որ հիմա ծանր վիճակում են գտնվում, ինչպես 100 տարի առաջ, և երբ որ մեր երկրում խռովություն, փետրվարյան խռովություն տեղի ունեցավ, մի ամսով այն ժամանակվա դաշնակները իշխանությունը զբաղեցրեցին, դրագինը եղավ Նախիջևանի և Արցախի կորուստը, մինչև այդ խռովությունը Նախիջևանը և Արցախը, նույնիսկ այդ չարորակ նորաստեղծ, չարորակ պետական նորագոյացությունը իր թերթերում գրում էր, որ մենք ճանաչում ենք Արցախն ու Նախիջևանը սովետական Հայաստանի անբաժան մաս, բայց եղավ այդ արևմուտքին հավատացող և մեմուարներ հետո Փարիզներում գրողների կողմից, ում անունով առ այսօր կենտրոններ են կոչվում և հրապարակներ են դրվում, այդ մարդիկ արեցին խռովություն, կազմակերպեցին, ընդ որում կան բավականին հիմնավորված տվյալներ, որ այդ խռովությունը նաև սատարել են այն ժամանակվա քեմալական Թուրքիան, որպեսզի լինեն այդ խռովությունները, և մեր երկիրը կորցրեց իր պատմական տարածքները։ Հիմա նույն իրավիճակն է, նույն իրավիճակն է, լիովին մի կարելի էր այսօր ժամանակի առումով տեսնել, հա, մեխանիզմը նույնն է, պահվածքը նույնն է, հայրենադավության տոկոսը թերևս ավելի բարձր է։ Անգլիկորեն ընդամենը օրեր անց Արցախի անկախության օրն է, իհարկե շատ ցավալի է այդ օկուպացիայից Արցախը, խնդրում եմ ասեք։ Այո, հարց հետևյալն է, հա, արդյոք մենք սխալ ճանապարհով չգնացինք, եթե ժամանակին Արցախը միավորվեր Հայաստանին, գուցե չլիներ այսպիսի հանգուցալուծում վատ սցենարով, ինչպես եղավ։ Գիտեք, երբ որ ասում են Արցախի անկախության օրը, դա մենք կարող էինք ասել մինչև նախորդ տարվա սեպտեմբերի 19-ը, մենք կարող էինք ասենք Արցախի անկախության օրը, այն հազարավոր տղաներով ազատագրեց Արցախը իրանց ալունով, իրանց կյանքի գնով, առողջության գնով, նրանցից շատ քչերն են առ այսօր ողջ, նրանք իրոքով զենքը բռնել, զենքը ձեռքին կռվել է, նրանցից շատ քչերն են հիմա ողջ, և թիկունքում հիմնականում այդ հիմնական կռվողների մի մասը զոհվեց, մյուս մասը հաշմանդամ իր օրերը կեսը վերջացրեցին տներում անհայտ սոցիալական վիճակում, մեծամասամբ ծանր սոցիալական վիճակում, պետությունը նրանց հավուր պատշաճի չվերաբերվեց, ոչ նրանց, ոչ զոհվածների ընտանիքներին, որոշակի մի կարելի ասել տասնյակ, մի քանի տասնյակ դեռ ողջ են, Աստված իրենց երկար տարիների առողջություն տա, բայց ոչ բոլորն են դրսևորում այն քաղաքական դիրքորոշումը, տարբեր պատճառներից ելնելով, մի մասը ինչ-որ անձնական նկատառումներից ելնելով, բայց կան նաև նրանք, ով մնացել է մաքուր, մինչև հիմա մնացել է մաքուր։ Ցավոք նրանց հաղթանակը, որը ասո օգնությամբ և սուտ կամքով նրանք պարգևեցին հայ ազգին, այդ հաղթանակը պրիվատիզացվեց մի խումբ մարդկանց կողմից, ով
բարի բուն իմաստով մզեց թե մեր երկիրը ու թե Արցախը, մզեցին վերջում այ ապսեն, ինչպես ժողովուրդ լեզվով ասած հացով սրբեցին եւ հանձնեցին թշնամուն։ Եվ այս պայմաններում վկայակոչել Արցախը, որ Արցախի անկախությունը, օկուպացրած Արցախի անկախությունը, օկուպա մենք հիմա անցյալը մոռանալ պետք չէ, բայց մենք այսօր ունենք ծայրահեղ, ծանր եւ վատ իրավիճակ, մենք պետք է մտածենք դեօկուպացման մասին, այլ ոչ թե հիշենք, մեր կրծքին խփենք ու ասենք, որ 92-ին մեր հայրերն ու եղբայրները ազատել են։ Հա, դա իրանք են ազատել, դա իրանք կարող էին տոնել, դա իրանց հաղթանակն է, իրենց պարգևներն են, իրանք դա արել են, իրանք դա մեզ տվել են, մենք չենք պահել, մենք իրավունք չունենք, նամանավանդ քաղաքական գործիչները եւ ես առիթ ունեցել եմ ձեզ ասել, որ Արցախի անունը մեր երկրի համար սակրալ անուն է, մեր հայրենիքն է Արցախը։ Կներեք, բերնի ծամոն են դարձրել, ով ցանկանում է ինչ-որ քաղաքական դիվիդենդներ Արցախի անուն է տալի։ Հենց որ մի քիչ նեղն են ելնում ժողովրդի լեզվով ասած, Արցախի անուն են տալի։ Ինչ Արցախի անկախություն, որ Արցախի օկուպացրած Արցախի, այն Արցախի, որ հիմա արցախցիներին լեզուս է չի պատտվում ասեմ, ինչ վիճակի արցախցիների մոտ այստեղ։ Ես խոսում եմ մեծամասնության մասին, ճնշող մեծամասնության։ Ամենալավ վերաբերմունքը կլներ, եթե մենք մեր արցախցի քույրերին եւ եղբայրներին, ով կորցրեց իր տունն ու տեղը, մենք ամեն ինչ անենք նրա համար, որ նրանք ստե իրենց օտարված չզգային, նրանք օտար չզգային այս երկրում իրենց։ Մենք դա այս ոչ այս խունտան է անում, ոչ է բնակչությունը, բնակչությունը իր ուժերի չափով փորձում է օգնել, բայց սա չէ մոտեցումը, թե Ժաշուն, Արցախի, ես չեմ հասկանում, թե ինչու են ոմանք նման բաներ օգտագործում։ Լավ, եկեղեցին էլ շահարկեցիք, եկեղեցին էլ դարձրեցիք քաղաքական խաղերի, չեմ համաչի ասել առարկա, մեր Սուրբ Հայ Առաքելական եկեղեցին, հիմա էլ Արցախ, չի կարելի, հասկանում եք, ես հասկանում եմ, որ որոշները հասկանում են, որ եթե նրանք չգան իշխանության, այգա որևիցե մեկը, ով իրանցը չէ, նրանք դատվելու են պետական դավաճանության համար, իրանք, իրենց համախողները, նրանք դա գիտեն, դրա համար նրանք են ժողովրդի լեզվով ասած խաղադրույքին դրել են ամեն ինչ, ամբողջ երկիրի նրա բնակչությամբ, կամ մենք կլինենք իշխանության, կամ հայկ գոյություն չի ունենա, այսպես, ուզում եք ուզեք, չեք ուզում ուզեք, այսպես, բայց չի կարելի այդպես, չի կարելի շահարկել սրբուտ, չի կարելի խաղալ, չի կարելի սրբապղծությամբ զբաղվել, չի կարելի, մեր ժողովուրդը արագ ոգևորվում է, արագ ոգևորվում է, ցանկանում է ինչ-որ մեկի մեջ փրկիչ տենալ, ոչ, մեր Տեր և փրկիչը մեր Հիսուս Քրիստոս, մեր Աստվածը Հիսուս Քրիստոս, ամեն մեկը, եթե դուք հավատք ունեք, եթե դուք հավատում եք, դուք չպետք է կրքերով ու քրմերով առաջնորդվեք, նայեք մարդու արարքներին, նայեք մարդու ժողովրդի լեզվով ասած ապրած տարիներին, ինչ է նա արել, ոչ թե ինչ է նա ասում, այ ինչ է նա արել առ այսօր ու ինչ է նա ունակ է նա անելու դա, թե ոչ, ինչ է նա արել, ինչ է նա ստեղծել, չի կարելի, օրինակ երբ որ դուք նայում եք տարեց ազատամարտիկին, որ ամբողջ մարմինը սպի էր են վնասվածքներից, թշնամու գնդակից եւ այլն, դուք գիտեք, որ նա անկախ նրա ոգին առյուծի ոգի է, նա կռվող տղամարդ է, կռվող հայ տղամարդ է, նա վախեցող չէ, բայց երբ որ դուք նայում եք ինչ որ մի փապկամազիկի ումուսին դաջված կա առյուծի, որ առյուծին առյուծի դաջված պետք չէ, բայց որը խոսում է, որ նա կփրկի երկիրը, որը երբեք զենք իր ձեռքում չի պահի, բայց ասում է, ես կազատեմ Արցախը, կդեօկուպացնեմ, կջախջախեմ թշնամուն եւ այլն, չի կարելի էլի նմանների հետևից գնալ ու ասել, գիտեք, ինքը կփրկի, որովհետեւ նրա ուսին առյուծի դաջված կա, աջ ուսին, ձախ ուսին արծվի դաջված կա, դոշին Արարատն է, եկեք գնանք նրա հետևից, որտեղ նա ունի նման դաջվածքներ, չի կարելի նման բան անել,
Դա է հետևանքը, որ այսօր մենք ունենք այն, ինչ որ ունենք, որ այսօր ժողովուրդը հիասթափվում է։ Կարծես թե հատուկ են բարձացնում եւ հիասթափեցնում, բարձացնում, հիասթափեցնում եւ ամեն անգամ այդ ալիքը ցածր է եւ ցածր է եւ ցածր է։ Կարծես ինչ որ մեկի ցուցումով փորձում են վերջնականապես ջարջախել կոդրը մեր ժողովրդի հավաքական կամքը։ Դա չի ստացվի։ Չի ստացվի։ Հուզանք, շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալ եմ։